Is Gwyl not a man? Predzievajte maka. Is Gavili a stag? Karoči. Enduin verasrelen. Of. Վերացնողը հիմա այս կրուգի մեջը։ Դե որ այդ կանն ասեցիր, ասալով, դու ես վերացրել Հենդուին։ Բավուն, դու սխալ ես, ինֆորմացված։ Ես իմ ասացի համար հատվիչը եմ։ Ես էլ։ Հենդուին ես չեմ վերածել։ Աֆոն Հենդուի հայրունակից եղբայրն է։ Եվ հասկանալի է իր ավրերը, բայց եթե ստեղ հարց է քննարկվում, ուրեմն մենք պետք է իմանանք, դու Աֆո, ինչ հիմքեր ունես։ Ռազին ասիկ դա իմացեք, եթե ես մի բան ասում եմ, ուրեմն դետ տենցա։